Երևանի նախկին քաղաքապետ, տրանսպորտի նախկին նախարար Գագիկ Բեգլարյանն ու նրա ընտանիքի անդամները հրավիրվել են գլխավոր դատախազություն ծանոթանալու իրենց պատկանող գույքի օրինականության վերաբերյալ ուսումնասիրությանը։ Իրավապահների կազմած ամփոփագիրը հաջորդ շաբաթ կներկայացնեն Բեգլարյանին նրա կնոջը, որդուն և դստերը։ Բեգլարյանների կասկածելի ցակում ունեցող գույքը կալանքի տակ է, դատախազությունը սակայն չի մանրամասնում, թե ինչ արժողության և քանի միավոր գույքի մասին է խոսքը։ Այս մանրամասներից տեղյակ չեր նաև նախկին ազդեցիկ պաշտոնյայի փաստաբան Հրանտ Անանյանը։ Բաց հարցակ տեղյակ չեն։ Եկալել են հրապարակայնացնելու, առանց մեզ ստանոցելու, առանց մեզ հետ ինչ որ առանց հարց տալու, ինչ որ բան են հրապարակայնացնում։ Տեղյակ չեն, ոչ քանակից, ոչ տեսակից, ոչ հաստից, ոչ մի բան։ Փաստաբան Անանյանը փոխանցեց, որ առաջիկա օրերին կծանոթանա դատախազության ուսումնասիրությանը։ Դե գնամ նյութերին ծանոթանամ, նախատեսել եմ մոտակա այլ օրը գնամ ծանոթանամ, հասկանամ։ Դրանից հետո պարզ կլինի, Բեգլարյանները կհամաձայնեն կասկածելի ծագում ունեցող գույքի 75%-ը առանց դատարանի որոշման տալ պետությանը, թե այս գործը կգնա դատարան։ Նման հնարավորություն տալիս է ապուրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը։ Եթե քաղաքացին չի համաձայնում, հարցը արդեն դատարանում է քննվում։ Բացի գույքի ծագման ստուգումներից Գագիկ Բեգլարյանը նաև մեղադրյալ է փողերի լվացման մոտ $480,000 արժողությամբ պետական գույքը հափշտակելու գործով։ Ամիսներ տևած հետախուզումից հետո նա ձերբակալվել է այս մայիսին Զվարթնոց օդանավակայանում, ապա մեկօրյա կալանքից ազատ էր արձակվել $105,000 գրավի դիմաց։ Դատախազությունից ազատությանը փոխանցել էին, որ իրավապահներին ինքնակամ ներկայացած Բեգլարյանը դատախազության դեպոզիտ հաշվին է փոխանցել մեղադրանքի համաձայն պետությանը պատճառած վնասին համարժեք գումարը, և այս հանգամանքն էլ հաշվի առնելով դատախազը որոշել էր նրան ազատ արձակել։ Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին 2012-ից 2016 թվականներին տրանսպորտի և կապի նախարարի պաշտոնը զբաղեցրած Գագիկ Բեգլարյանը նաև ՎԿԱ-ի հյուսիս հարավ ճանապարհային միջանցքներ դրում այն ծրագրի չարաշահումների գործով։ Ինչպես ասում են, լավ սկիզբը գործի կեսն է։ Քնչական կոմիտեի հաղորդմամբ այս ծրագրի ընթացքում պետությանը պատճառվել է ավելի քան $48 միլիոն վնաս։ Կասկածելի ծագում ունեցող գույքի ուսումնասիրություններում ներգրավված են այլ հնչեղ անուններ, նրանց թվում երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր, հետախուզման մեջ գտնվող Լևոն Սարգսյանի դուստրը, պետական գույքի կառավարման վարչության նախկին պետ, ազգային ժողովի նախկին նախագահ Գալուստ Սահակյանի որդին Արմա Սահակյանը։ Արդեն իսկ դատական հայցեր կան ներկայացված կապված հայցի ապահովման միջոցների ձեռնարկման հետ, խոսքը վերաբերում է այն դեպքերին, երբ որ ավարտվել են արդեն վարույթները գույքի նկատմամբ կալանք իրարելու, որոշների պարագայում իրականացում են բանակցություններ համապատասխան անձանց հետ գույքը պետությանը վերադարձնելու նպատակով, սորենքով սահմանված համամասնությունների շրջանակներում նրանք ընթացքի մեջ են։ Երկու գործ էլ արդեն դատարան է հասել, դրանք վերաբերում են ազգային անվտանգության ծառայության նախկին գնդապետ Սերո Փարությունյանին և նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին ու նրանց ընտանիքներին պատկանող գույքին։